Parevtez. Aramadyan Hayastan Übedagan Herusta Desutyan Yeteri Lura Ruhertagan Togargum Ne Aysor Yeterov. Hayastan Yevadırbecani Miçev Sahman Azatman Hansnajov Neru Yekrort Hantibuma Derigunena Hatçort Çapat Moskvayi Meç. Անդեսվածի Արցախի բնիկ ժողովրդի ինքնորոշման իրավունքն ու ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը Արման Թաթոյան Ամերիկա Միացյալ Նահանգները պատրաստի աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանները սահմանազատելու եւ սահմանակցելու աշխատանքներուն Հարցազրույց ՀՀ ու փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոսյանի հետ Վանի մեջ կնախապատրաստվին Փարադոնի Արցախի քանցերը Լալազարի կամուրջը Արևմտյան Հայաստանի անի մայրդաջարը գայացած է Արցախի մշակութային ժառանգությունը թվակրում հանուն պահպանության գայքի շնորհանդեսը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողով ներու երկրորդ հանդիպումը տեղի ունենա հաջորդ շաբաթ Մոսկվայի մեջ։ Այս մասին լրագրողներուն հայտնաձեր Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու փոխնախարար Անդրեյ Ռուդենգոն պատասխանելով դասի հարցին։ Ինչպես տեղեկացուցած են երկու երկիրներու միջև պայմանավորվածությունները կատարելու ժամանակ համապատասխան հանձնարարականներու հիման վրա մայիսի 24-ին Հայաստան եւ Ադրբեջանի միջպետական սահմանին տեղի ունեցած է Հայաստանի փոխվարչապետ Մհեր Քրիքորյանի եւ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի առաջին հանդիպումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմաններու անվտանգության եւ պետական սահմանի սահմանազատման հարցերով հանձնաժողովներու համատեղ աշխատանքի ձևաչափով։ Գոմերը քննարկած են հանձնաժողովներու համատեղ կորձունեության գազմագերպչական եւ ընդհացակարգային հարցերը։ Պայմանավորված են երկրորդ հանդիպումը անցկացնել Մոսկվայի մեջ, իսկ երրորդը Բրյուսելի մեջ։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը այս հարցին վերաբերյալ իր դիրքորոշումը ներկայացուցած է գայքի մեջ տեղադրված հղումով։ Հայաստանի Հանրապետության նախկին մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը քրարում կատարած է, կներկայացնենք մի քանի մեջբերում։ Բրյուսելի մեջ տեղի ունեցած երակոմ հանդիպումի ժամանակ հնչեցված հայտարարության մեջ բացարձակ անդեսված է Արցախի բնիկ ժողովրդի ինքնորոշման բնական իրավունքն ու Արցախի նկատմամբ ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը։ Տեղի ունենա Հայաստանի անվտանգության փզգթում ու ոևէ երաշխիք չկա, բայց տեղի ունեցողը նաև անոր հետևանքն է, որ Հայաստանի իշխանությունները հետևողականորեն զրոյացուցած են պատմական նշանակության մեր հիմնարար թեզերը, սկսած Անգետի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կապ չունի Արցախի հետ։ Սույնիկի մեջ ճանապարհները այնպես կգարուցվին, որ անոնք գտնվին ադրբեջանական նշանարության ներքո։ Արդակին աշխարհեն ներքին հանրութենեն ու սփյուռքեն բահած ու գշարունակեն քաղնի բահել ադրբեջանական հանցանքներ ու փաստերը։ Գաբած են մեր պետության ցերքերը միջազգային մեխանիզմներու հարցով, իսկ երկիրը թարցուցած են աշխարհակահաղական շահերու զոհ։ Այս ամենը ադրբեջանի ցերքերը ավելի ազատած է աշխարհը գեղձիկներով լեցնելու համար։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանը կներկայացնի Արցախի մասին օրենքը, որը հաստատված է 2021 թվականի փետրվարի 24-ին։ Մայիսի 24-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հերախոսազանգ ունեցած է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ ընթացքին գոմերը քննարկած են Արցախյան հակամարտության ղարքավորման, դարաձաշրջանային կոմունիկացիաներու վերապացման, դարաձաշրջանային անվտանգության հետ կապված հարցեր, կդեղեկացնե Ամերիկայի ցայնը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու դիրքորոշման մասին Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարության մամլոխոսնակ Նեդ Փրայսը մասնավորապես ասաց է. Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարը հնարավորություն ունեցած է խոսելու Հայաստանի վարչապետի հետ։ Անոնք քննարկած են այն թերական զարգացումները, որը մենք տեսանք վերջին օրերուն եւ վերջին շաբաթներու ընթացքին Հարավային Կովկասին։ Պետքարտուղարը խոսած է այն մասին, որ մենք պատրաստ ենք աջակցելու սահմաններու սահմանազատման եւ սահմանակցման աշխատանքներում։ Ան նաեւ վերահաստատած է, ինչպես լսած եք ինձ մեն եւ ուրիշներեն, մեր պատրաստակամությունը ներգրավելու երկկողմանի ձևաչափին եւ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահի թերին օգնելու Հայաստանին եւ Ադրբեջանին հասնելու երկարաժամկետ եւ համապարփակ խաղաղությանը, նշած է պետքարտուղարության խոսնակը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը այս հարցի վերաբերյալ իր դիրքորոշումը կներկայացնի հետևյալ հղումով։ Western Armenia TV-ի եթերով հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոսյանը խոսեցավ Արցախի հուշարձաններու պահպանության վերաբերյալ միջազգային քիդաժողովեն, որը Ադրբեջանը ամենգերբ կփորձեր ցախողիլ։ Անկախ այս ամենին հիմնադրամի ներկայացուցիչ Ռաֆիկ Քորթոսյանը պատվով ներկայացուցած է հայկական կողմը։ Ներկայացուց նաև Սամվել Ղարաբեդյանի կողմը ստեղծված Խոսրովի արգելոց ուղեցույց գրքույկը, որը շնորհանդեսը դեղի պիտի ունենա մայիսի 28-ին Դափի Պերտին մեջ համայնքի ներուժը Փարադոնի ընթացքին։ Հունիսի 1-ին 3 Արևմտյան Հայաստանի Իվան քաղաքին մեջ կազմակերպված առաջին Փարադոնը հայտնի խոհարարներու մասնակցությամբ։ Փարադոնին կմասնակցի 70 խոհարար 5 երկիրներու տարբեր շրջաններեն,
որտեղ պիտի ներկայացնեն Վանի հայկական խոհանոցին մեջ տեղ գտած ուտեստները, կանցկացվի նաև խոհարարության մրցույթներ։ Արևմտյան Հայաստանի տարբեր վայրերուն մեջ հատկապես Դարվայիս շրջանին նման բազմաթիվ միջոցառումներ տեղի ունենան և շատ հայանպաստ կլար, եթե այսպիսի փառատոններ իրականացվին ոչ միայն մեր բռնազավթված հայրենիքին մեջ, այլև աշխարհի այն երկիրներուն մեջ, որտեղ հայեր գաբրին։ Լալազարի կամուրջը գտնվի Արցախի հանրապետության Քաշաթաղի շրջանին, Որոդան քեդի ստորին Հոսանքի շրջանը։ Կամուրջը երկթրիչք է, քարաշեն ու ամրագուր։ Իր չափերով մեծ այս կամուրջը 1876 թվականին կառուցած է Խնձորեսկեն Հովագիմ Լալազարյանցը։ 1900-1902 թվականների ընթացքին կամուրջը նորոգած է անոր որդին Սիմեոն Լալազարյանցը։ Լալազարի կամուրջեն 350 մետր Որոդան քեդի հոսանքով ներքև թեր բահբանված է կառուցված չրաղացի ավերակները, իսկ կամուրջեն 1.2 կիլոմետր հյուսիսարևելք անվնաս է ժայռափոր եկեղեցիմը։ Հայկական ճարտարապետության պատմության մեջ առանցքային թեր և նշանակություն ունի Անիի դաջարը, որը իր ոճական յուրահատկությամբ, գարույցներու հորինվածքային, քեղարվեստական ցևերու նորարությամբ մեծ աստեցություն ցկած է հայ ճարտարապետության զարգացման հետագա ընթացքին։ Անիի դաջարի ստեղծագործական նվաճումները անխզելի կապված են միջնադարյան Հայաստանի մեծանուն ճարտարապետ Դրդադի անունին հետ, ով իր փեղուն գործունեության ընթացքին արարած է հոյակերտ անզուգական գոթողներ։ Մեծանուն քիտնական ճարտարապետ Թորոս Թորամանյանը բարձր կնահատե Դրդադի կարևորությունը հայ ճարտարապետության մեջ։ Անկնահատելի է Դրդադի թերը հայ ճարտարապետական ինքնության ձևավորելու գործին։ Դրդադի ստեղծագործական անհատականության լավագույն դրսևորումներեն մեկն է Անիի մայր դաջարը, նշանակալի թեր կատարելով եկեղեցական ճարտարապետության քաղարվեստական ձևերը զարգացնելու գործին։ Մայր դաջարը իր շքեղությամբ կոչված է հավերժացնելու հայկական պետականության հզորությունը։ Մայիսի 24-ին Ստեփանագերդի Բոլ Էլուարիդուն Ֆրանկոֆոնիայի կետրոնին մեջ տեղի ունեցած է Արցախի մշակութային ժառանգությունը թվակրում հանուն պահպանության խորաքիրով անգլերեն լեզվով գայքի շնորհանդեսը։ Գայքը ստեղծելու նախագծի հեղինակները միջազգային փորձակետ Ասպետ Կոջիկյանն ու Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան մադենաթարանի թանգարանի մասի ղեկավար Ավակկիդ աշխատող Նազենի Ղարիբյանն են, որոնց աջակցած է հուշարձանակետ Գագիկ Սարգսյանը։ Գայքը ստեղծված է հայ բարեկորցական ընդհանուր միության ֆինանսավորմամբ։ Ասպետ Կոջիկյանի խոսքով նպատակ ունեցած են ստեղծելու այնպիսի գայք, որ հասանելի գլաո դարվել ուզապաններուն և անոնց ուսումնասիրություններուն համար աղբյուր հանդիսանա։ Հուշարձաններու մասին տեղեկությունները հավաքած ենք Արցախի Հանրապետության Կառավարության ծրագիրով կազմակերպված Արցախի պատմամշակութային հուշարձաններու հաշվառում և կոդիավորում ծրագիրի ընթացքին կատարված աշխատանքներու ընթացքին։ Կազմած ենք մոտ 4000 հուշարձաններու մասին տեղեկություններու ցուցակ, մեր աշխատանքներու ընթացքին կդած ենք նաև ամրոցներ ու Քաշաթաղի շրջանին հայտնաբերած ենք 37 ամրոց, Կարվաճարի շրջանին 10 ամրոց, նշած է հնակետ Գագիկ Սարգսյանը։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Ես անունջուր է գալի, մի տեսեք ուր է գալի, գալիս է, գալիս է սերան է, կենին մանա արեն, իր յարին ջուր է գալի, գալիս է, գալիս է սերան է, Սերանե, գալիս է, գալիս է, սերանե։ Դեսալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։